Հոստովանի մասուզա աչէ, Սուր պասվազազի եմ կու արջևըտ հայսուր, Քորձած բոլորն ենք երես, որով է դեղ մերան չիցը մտածումով, ոսկով և քորձով, գաման և ագաման, գիտության և այն գիտության, ասենք մեղար։ Մեղան չիցի հոգիով, մեղան չիցի մտքով, մեղան չիցի մարմինս բոլոր անդամներով, մեղան չիցի լեզվով, չարախոսությամ, սդախոսությամ, երդում ունելով, ուղտս նգելով, հագարագելով, վիճաբանելով, ուրիշտերուն ձախվելով, ձրվարդելով, անիծելով, դրդնչելով, թշկողելով, պամպասելով և հայհոյելով, ասենք մեղավ։ Մեղանչեցի կողությամ, ուրիշները իրավունք են զրգելով, ակաղությամ և զագաչկությամ և ինչքեր սվարդելով, ասենք մեղավ։ Մեղանչեցի նաև յոթում աղացում ենքերով, խբարդությամ, նաղանցով, պարգությամ, ձուլությամ, նյութավաշտությամ, շադագերությամ և գեղդոտ մտածումներու դեսակներով, ասենք մեղավ։ Մեղանչեցի նաև աստուզով ատվիրաններուն թեմ, հանց նարազներուս և հրաժարիքներուս թեմ, որով է դեղ հանց նարազներս չգադարիցի, հրաժարիքներս չղերացա, բատվիրաններ ընդունելով, հանտերց անոնց գործատության մեջ շուլացա, Քրիստոնե եգյան գյանք ապելու հրավիրվեցա, բայց ընտաշկովս անարժան կտնեցա, ճարի եպարին ձանալձանելով անտերց, գամավոր երբով ու Որ մեկ ասեմ, որ մեկ Հոստովանիմ, անդիվ են անձանքներս, անասելի են անանունություններս, ան ներելի են ծամերս, ան կժիչ կերեմ մերքերս, ասենք մեղավ։ Այսօր կեզի դրված իշանության արձակեզից մեղքերուս կավերեն գաղաչ եմ կեզ։ Եվ թողություն շնարը ձեր հովրանսան տերում, ձեր խոստովանազդերում և մորսազդերում։ Եվ ես կահանայական կարգովուս և ասվզային նրանանյավտ է, ով որ արձակը գեղվիկ ուրա, արձակված գինլա երմինքի մեջ։ Նույն խոսկին համացայն, կարձագեր սեց ամեն տեսակ մեղքի մասնակ ութենեն, մդազման խոսկի եկ խորզի հանումհոր և որդվո և ոգվի սրպո, և թարձ երբյանցնեմ սեց սուպ եգեց հողութներում, որվեսի ինչ պարիտ որ կորձեք, աստուզման արվի որվես պարեք որդութում, և պարքի բաչեր ու լանտերս երբյանքին մեջ, ամեն։